անդուրջաշխում, ստագլացիա, ունենք բարձր ինֆլացիա և ցածր տնտեսական աճում։ Հայաստանում բարձր ինֆլացիայի, կամ երաժշտության բարձր ինֆլացիայի պատճառներից մեկը դե արտաքինն է, որովհետև ամենք խոսում ենք, որ դրամը թանկացել է, պետք է ներընտրեն, բայց դոլարային արտադրությամբ դրանը մեծացել է, պետք է դա հասկանանք, ազդեցություն ինչքան է, որովհետև մի լիտր ուղի ժամանակ պայմանական արվում է 30 ցենտով 500 դրամ էր դոլարը, հիմա դու առնում ես 60 ցենտով կամ երկրորդի չէ 45 ցենտով դրամը էժան դրամը թանկացել է, պետք է արագությունն այն տեսնենք իրականի պատճառը ինչա, բայց նաև վստահ են, որ սարսափելի մոնոպոլիզացիայի պայմաններում դները չեն կարգավոր։ Մյուսը ունենք դասական ռոմանտական հիվանդություն, ունենք դասական ռոմանտական հիվանդություն, ինչ ազդեցությունը բարձ բան ասեմ, օրինակ գինի արտադրող ընկերությունը անցյալ տարի պայմանագրի էր, գինու շիշը վաճառում է 20 դոլարով, ակնկալում էր, որ կստանան 10,000 դրամ, իր վրա ծախսերը 8,000 դրամ էին, 22,000 դրամ էր շիշի մեջ, նորմալ շահույթ է լինել։ Հիմա դա չկա, ներքին ուրեմն ծախսային կառուցվածքի վրա այս ամեն ինչ ազդեցությունը անմատաբար բավականին փոքր է, այսինքն ծախսերը չեն նվազում, բայց հասույթը կամ վաճառքը նվազում է և ինքը կանգնած է ուղղակի ճգնաժամի առաջ։ Եվ նույնը տարբեր այդ ուրեմն ոլորտներին է վերաբերվում, նաև IT ոլորտին, այդ մարդը 10,000 դրամով կոդավերում, 10,000 դոլարով կոդավերում, ակնկալում էր, որ կունենար 5 միլիոն դրամ, հիմա անկել այրանում 4 միլիոն, իրանք ծախսերը չեն ապահովում։ Ինչ պետք է արվի, ակնկալել, որ կենտրոնական բանկը դրամբարվեն քաղաքականությունը ապրես կփոխի, իհարկե իմաստ չունի, որովհետև իրանք ունեն իրանց տիրակը 4.4+-1.6%, ինստիտուցիոնալ շահը մարդիկ ասում են, մեր նպատակը սա, չնայած վերջերս այդ տարածին, որ 3 միլիոն առել են, բայց ակնկալել, որ կփոխեն, իհարկե իրատեսական չի, ստեղ նաև հաշվի չեն կարող ֆինանսային նախարարության շահը, որտեղ ֆինանսային նախարարությունը դա ձեռնտու, որովհետև նա պետք է արտաքին փառք սպասեք, 22 թվականի համար արտաքին փառքը 22 թվականի համար այ արտաքին փառքի ծավալը մեր չի, բայց եթե նայենք, որ 25 թվին ինչքան պետք է սպասարկ է, ստեղ այդ ֆինանսական մոնստրները եկել են ճակատավոր հասարակական համագործակցության էկոնոմիկայի նախարարության հավքեն չի երիկ։ Աջակցությունը պետք է կարծանենի սեկտորալ իհարկե, որովհետև արտադրողները, իրանք պետք է ստանան պետության կողմից ֆիսկալ աջակցություն սեկտորը։ Նմանապես պետք է նաև սոցիալական խավերը, իրանք ինչ ուսումնարանը, սոցիալապես խոցելի խավերը, որոնք ամենաշատ հարված նստա։ Ստեղ պարոն Խաչատրյան ասաց, որ իրականում ինֆլացիան ոչ թե 9% է, այլ 18% է, լիովին համաձայնագրի չունեմ, բայց համաձայն եմ, ավելի շատ ավելի մոտ է նրան, քան թե Կենտրոնական բանկի ասած 12%։ Բայց ուրիշ բան ունի, նաև ինֆլացիան մեր մոտ աշխարհում 425 բառակների վրա տարբեր քաշերով իհարկե։ Հիմա եթե միջին ամերիկացին մի ամսվա ընթացքում պայմանական 50 ապրանք անում, կամ երամսյակում պայմանական 50 կամ 100 ապրանք անում, մեր այլակիցներից գալի մասը, առնում է 5-10, 15 ապրանք, այսքան դա առաջի անհրաժեշտության ապրանքներն են և պարենային ապրանքներն են, որոնց աճը շատ ավելի մեծ է, քան թե ցույց տված 9%-ը։ Այսինքն մեր այլակիցների վրա, որ ցես գլուխ են գովում, մեր մոտ ասեք երոքան, դուք 10%-ը դա ֆանտաստիկ է։ Իրականում շատ ավելի մեծ է հարված և այդ մարդկանց համար պետք է սուբսիդավորել ներողություն, պետք է ինդեքսավորել իրանց ստացած գումարները։ Ինչպես դառնում նա Ռուսաստանը, Անգլիան վերջեց, մեծ Բրիտանիան հուլիսի 5-ից կարծեմ սկսել է վճարումները, 8,400,000 ընտանիքի 650 ֆունտ ուղղակի մարդիկ փող են տալի տնտեսական դժվարությունների դեմ պայքարելու համար։ Հիմա բավականին բան կարող էի ասել, բայց երևի դրան ժամանակը չի երիտում, ուղղակի մի բան ասեմ, կանխկի շրջանառության մասն է, պանխադրության է, հետ ձեզ մեր ու կեսը ու մենք ուղղակի ես ունակ բանկում ունեմ
Bankeris mkmunem untatsi khashi ve unem varkayin gits. Hima ete es gnam et varkayin gits untatsa khashvits, kankhik khogh vertsnem. Kankhik mulkagrem credit cardis vra 0% sanem. Bats ete es mobile havel batsum anem, petka 0% komission vchar. Այսքան կառավարությունը մի բան ասում է, դեպքական բանկը մի բան ասա, բայց գործնականը լրիվ ուրիշ բան։ Հիմա ինչ վերաբերում է բացասական հարկմանը, եթե դու ID քարտով կարպես փոխեք ստանաս, այդ է դու կատեգորի համաձայն չ։ Այսքան պատկեր ասեք, ասեն ժողովի ԿՊ-ի պատգամավորներից մեկը, երկրորդ Rolls-Royce-ն ասում արի։ Հիմա ինչ պետությունը պետք է միտոխոսյան ենտա, ինչի, ասեն մենք բոլորիս փողը ավակի, Vorbim de Rolls-Royce-ի դիմաց իրան 1% կամ 2% կամ 5% հետա, ինչի՞, կամ էլ մյուս ԽՊԱ-ն ուզել է հերթական, հերթական չասեմ, նա Bentley Bentayga է գարում, կամ թանգարանոց տուն առնում, պետք է ինչ պետությունը մեզից, այսպես բոլորիցս փող հավաքի, իրան վերադարձնի, դա սոցիալական պետությունն է, ոչ, դա էլ էս հետ համաձայն չեմ, բացարձակապես, եւ երկրորդ հետ կանխիկի հետ կապված, դա մենք ունենք սպիտակ շուկա, պարզ հարցի, ունենք գորշ շուկա, որը օրինակ այն տատիկն է, որը գողացնում արևածաղի դավաճառում։ Մեր տատիկի ընդդեմից ընդհանրապես պետք չեն գնա։ Հաթողիկը հարկ չվճարի, փոխանա բերջեն ամիսանում պետության։ Եվ որտե՞ղ սեր շուկա, այս իրանց քարտավորումներով սեր շուկայի որևէ բան չեն անում։ Սա ուղղակի պարզ բանկային համակարգի լոբինգն է, որան մեր բոլորիս գրպանից փողը հանում են, տալիս են բանկերին։ Պարզ բան է, բայց այդ բացասական հարկումը ժողովրդին եմ ասում, դա օգուտ չի։ Սա օգուտ չի դա, որովհետև սեր շուկան գործարքները լրիվ ուրիշ մոդելով է։ Հիմա ամառանները անջատեք, դա մասին կարող են խոսել։ Բայց այդ մեխանիզմով բան չես կարող։ Չէ, ինչ են անջատեք, ինչ ունես, ասում է այդ մեխանիզմով չեն գողացել, բայց պարզ ասել է հետաքրքիրը։